Ողջույն, ես Արման Բեգոյանն եմ, հոգեբան և հոգեթերապևտ և ցանկանում եմ ձեզ ծանոթացնել իմ աշխատանքներից մեկի, խաղամոլություն ինչպես հաղթահարել գրքի հետ, որը նախատեսված է այն մարդկանց համար, ովքեր ուզում են ինքնուրույն խնդիրը հաղթահարել, կամ նույնիսկ այն մասնագետների, ովքեր աշխատում են իրենց այցելուների հետ կոգնիտիվ վարքաբանական թերապիայի շրջանակներում և փորձում են օգնել նրանց հաղթահարել իրենց խաղամոլությունը կամ կախվածությունը մոլախաղերից։ Գրքի հետ կապված կցանկանայի ասել, որ սա նախատեսված է 6 շաբաթյա ինքնուրույն աշխատանքի համար կամ 6-ից 12 շաբաթյա հոգեթերապևտիկ աշխատանքի համար։ Գիրքը կազմված է ավելի շատ աշխատանքային տետրի գաղափարով, որտեղ ըստ հերթականության ներկայացված են վարժությունները, անհրաժեշտ տեխնիկաները, որոնք պետք է կիրառել, թեմաները, որոնք պետք է քննարկել և որոնց շրջանակներում պետք է պայմանավորվածություններ ձեռք բերել։ Գրքում առկա է և խաղամոլության գնահատման սանդղակ, առկա է փոքր ինֆորմացիա նրա մասին, թե ինչ է իրենից ներկայացնում խաղամոլությունը, վերջինիս հնարավոր պատճառականության մասին, կա նաև մի փոքր ինֆորմացիա հենց հոգեթերապևտիկ ծրագրի մասին, որը ամբողջովին ներկայացված է այս գրքում, և թերևս ներկայումս հայերեն լեզվով սա միակ աշխատանքն է, որը կա խաղամոլության վերաբերյալ, նկատի ունեմ գործնական։ Պետք է նաև նկատի ունենալ, որ գիրքը և բնականաբար գրքում արտացոլված հոգեթերապևտիկ ծրագիրը խաղամոլության հաղթահարման ինքը դեղորայք չէ, չակերտորով ասված, ոչ էլ պանացեա է։ Սա մի ձեռնարկ է կամ մի ծրագիր, որը օգնում է մարդուն ուշադրություն դարձնել այն թեմաների վրա, այն կետերի վրա, որոնք կարևոր են խնդրի հաղթահարման համար, զարգացնել այն հմտությունները, որոնք իրեն պետք կգան երկարաժամկետ դիմակայման համար խաղալու ցանկությանը կամ խաղալու հետ կապված կոգնիտիվ պատերներին և վարքային մոդելներին, տեխնիկաների, որոնք ես վերջիններս փոխելու հնարավորություն կտան, փոխելու և փոփոխելու։ Այլ կերպ ասած, ծրագիրը, գիրքը, հոգեթերապևտիկ ծրագիրը նկատի ունեմ, սա մի բան է, որի միջոցով կամ որի ընթացքում մարդը կարող է փորձել ավելի ուժեղանալ բառից լայն իմաստով, ուշադրություն դարձնել անհրաժեշտ թեմաներին, որոնք գուցե բաց է թողել ժամանակի ընթացքում կամ որոնք կարող են իր համար ռեսուրս հանդիսանալ և պատրաստվել երկարաժամկետ ռեմիսիային, որը բնականաբար հնարավոր է միայն իր ջանքերով, որովհետև խաղամոլության դեպքում չկա որևէ դեղորայք նախատեսված հենց խաղամոլության համար, որը մարդ կարող է օգտագործել և դրանով իսկ հաղթահարել խնդիրը։ Գիրքը կարող եք գտնել գրախանութներում Երևան քաղաքի կամ ցանկության դեպքում նաև կարող եք պատվիրել թե իմ գրասենյակից, թե Հիլմանպրես հրատարակչության գրասենյակից։